Շնորհակալություն, Մեծարգո պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ, ձեր քննարկմանը ներկայացված որոշման նախագիծը նախագծի համաձայն նախատեսվում է ավելացնել Վարդադիր զինվորական ծառայության մեջ գտնվող շարքային և կրսեր ենթասպայական կազմերի զինծառայողների դրամական ապահովության չափերը, այդ թվում նաև առանձնացնելով հակառակորդի հետ անմիջական շփման պայմաններում մարտական հերթապահության մեջ գտնվող զինծառայողների դրամական ապահովության չափը, որը կրկնակի է։ Որոշման նախագիծը համաձայնեցվել է շահագրգռպետական մարմինների հետ, ինչպես նաև հավանության արժանացել նախարարական ֆինանսական կոմիտեի նիստում։ Խնդրում եմ ընդունել որոշման նախագիծը։ Պատոն, այս գումարները ամսական գումարի մասին է, ամսական գումարի։ Իհարկե գումարները շատ սիմվոլիկ են, բայց մենք նաև արձանագրենք, որ պետքա հենվենք այն բազայի վրա, որը ունենք, և մեր որոշումն է լստեյության սիմվոլիկ է, և մենք էականորեն բազայի վրա, բազայի հետ համատած էականորեն ավելացնում ենք, որոշ դեպքերում կրկնակի, հա, կրկնակից ավել նույնիսկ։ Կարծում եմ էլի շատ սիմվոլիկ և կարևոր քայլ է, բայց արձանագրենք, որ գումարները բացարձակ մեծ չեն, և հույս ունենք, որ առաջկայում, հետագայում, մեր ընդհանուր աշխատանքի արդյունքում մենք կարողանանք այնպիսի որոշումներ ընդունել, որոնք նաև բացարձակ գումարի առումով որոշակի գոհունակություն մեզ կպատճառեն։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, շարքային կազմը արդեն իսկ գոհ է լինելու։ Բնականաբար գոհ կլինի, և նրանց մաղթենք բարի ծառայություն։ Շնորհակալ եմ, հարցեր, ելույթներ չկան, ըստ այդմ հարցը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը։ Դեմ չկա, որոշումն ընդունվում է։ Հարգելի ժամկետային զին ծառայողներ, հաջողություն ենք մաղթում ձեզ, և հույս ունենք, որ իսկապես գոհ կլինեք կառավարության այս որոշումից։